Եթե դպրոցում սովորող երեխա չունես կամ չես օգտվում այլ արտոնություններից, հավանաբար երեխայիդ առաջին դասանում հայտագրելու բարդություններն անխուսափելի են։ Այս տարի հանրակրթական դպրոցներում հայտագրում իրականացվում է նոր հարթակով, որը ըստ ԿԳՄՍ նախարարության նպատակ ունի պարզեցնել եւ հասանելի դարձնել դպրոց ընդունելության գործընթացը։ Սակայն ծնողների պնդմամբ պատկերը ճիշտ հակառակն է։ Առաջին դասարանցու ծնողը երեխային գրանցելուց անցնում է Ֆորդ Բոյարդի փուլերով, հեռարձակման հովանավոր ԿԳՄՍ։ Ես օգտահաշիվը ու բոլոր գրանցումներն արել էի շուտ, մնացել էր միայն դպրոցի հաստատումը։ Միարդը կայքի էջի անհասանելիությունն էր, 12:30-ի կողմ նոր կարողացա մուտք գործել, ի դեպ միայն մեկ սարքից։ Ավարտեցի գրանցումը առանց էլեկտրոնային ստորագրության։ Ես ID քարտ չունեի, դիմել եմ ամսի 6-ին նոր կտան, առանց էլեկտրոնային ստորագրության չեն տրամադրում։ Ես միանգամից դպրոց եմ տանելու թղթերը, երեխուն չվերցնեն, կզանգեմ թեժգից։ Ես դեռ չեմ հավատում, որ ստացվեց։ Հայտագրման կարևոր բաղադրիչներից է էլեկտրոնային ստորագրությունը, սակայն բազմաթիվ ծնողներ չունեն այն կամ բավարար տեղեկացված չեն դրա ձեռքբերման եւ կիրառման կարգից, ինչը լրացուցիչ բարդացնում է գործընթացը։ Ծնողներից մեկի խոսքով անձնագրի հետ կապված խնդիր է ունեցել, հայտագրումը ձգձգվել է։ Ծանգեցի դպրոց, ասեցի, որ չենք կարող գրանցենք, որտեղ ID քարտ չկա, իսկ ստորագրման համար էլ ID քարտ ապեր, դպրոցը բար ժամանակին էր պետք դրա մասին մտածել, այսինքն այդ ոչինչ, որ հերթագրվել ենք հերթերը հոկտեմբերին է, դրա պատճառով երեխան պետք է դուրս մնա, որ ուշ է հերթագրման ժամանակը, բայց չգիտեմ ուրիշ ոչ մի տարբերակ չկա, ուղղություն չի ցույց տալիս, որ կարաք սոցիալական քարտով անեք։ Մի 2-3 ծնողով հսկալ կերքի տվեցին հեռախոսով, վիդեոներով, մեկը մյուսին օգնելով կատարել ենք։ ԿԳՄՍ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տնօրենը բացատրում է. դպրոց գնալու եւ այնտեղ հայտագրում իրականացնելու տարբերակը բացառվում է։ Երեխային դպրոցում հայտագրել հնարավոր է առանց էլեկտրոնային ստորագրության, բայց անձը պետք է անցնի խիստ նույնականացում։ Եթե ծնողը չունի ID քարտ կամ էլեկտրոնային ստորագրություն, գիտեք, որ էլեկտրոնային ստորագրությունը ID քարտ ունենալու հետ է կապված, ապա ինքը կարող է հաշիվ բացել իր մեյլով, էլեկտրոնային փոստի միջոցով, որից հետո միևնույն է պետք է անցնես խիստ նույնականացում, այսինքն պետք է լրացնես քո հանրային ծառայության համարանիշը, որպեսզի համակարգը քեզ նույնականացնի։ Արտակ Պողոսյանի խոսքով հայտագրման թվայնացումը հավասար պայմաններ է ապահովում բոլոր ծնողների համար։ Բոլորը տանից կարող են ցանկացած դպրոցում հայտագրել իրենց երեխային առանց այցելության։ Գիտեմ, որ այստեղ բարձրացվելու է հարց այդ արագության հաշվին, ում ինտերնետը ավելի լավն է, ում համակարգիչը ավելի լավն է, բայց դա հավասար պայման է բոլորի համար։ Այսինքն չկա արտոնություն ունեցող մարդ, ով ունի ազդեցություն դպրոցի վրա, տնօրենի վրա։ Շատ ծնողներ դեռևս չունեն բավարար հմտություններ համակարգում ինքնուրույն գործելու համար, ինչը դժվարեցնում է հայտագրման ընթացքը եւ ծանրաբեռնում համակարգը։ Ըստ ԿԳՄՍ ներկայացուցչի համակարգի վատ աշխատանքը պայմանավորված է ծնողների կողմից կատարվող անընդհատ թարմացումներով։ Ծանրաբեռնվածություն գալիս էր այդ էջի թարմացումից, ցանկի էջի թարմացումից, 17,000 թարմացում ամեն վայրկյան։ Ամսի 23-ին կոնկրետ գրանցվել են, բայց երեխայի որ պետք է հայտագրումն անեն, արդեն գրանցումը լինի շատ դժվար է եղել։ Մի քանի ժամ տանջվել են մինչև ծրագիրը ընդունելով։ Հարթակի աշխատանքի խափանման պատճառներից մեկն էլ ըստ Պողոսյանի այն է, որ ծնողները իրենց երեխայի տվյալները փոխանցում են այլ օգտատերերի, որպիսի տարբեր սարքերից փորձեն հայտագրել, սակայն համակարգը նմանօրինակ դեպքերում անմիջապես դուրս է գցում։ Պողոսյանը պնդում է, բոլոր մանրամասների մասին տեղեկացրել են։ Ծնողները ասում են, հայտագրումը փորձության պես է, չգիտես կանցնես, թե ոչ։ Մանուշակ Մելքոնյան, Էպիկենտրոն։